Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Մաժը նախագահի այդ թքելու փաստի վերաբերյալ դուք ինչ որ բան նախաձեռնել եք կամ պատասխանում եք անել թե ոչ նույնպես Արթուր Հովանիսյանի սպառնալիքների վերաբերյալ ինչ որ բան անելու եք թե ոչ Մենք այս պահին նշեմ որ անհատական բողոքներ այդ գործերով չունենք բայց ես անձամբ իմ անունից գրություններ եմ ուղարկել տարատեսակ իրավասու պետական մարմիններին այս պահին սպասում եմ տեղեկատվության եւ դրանից հետո նոր կմանրամասնեք դες ինչն է հետաքրքիր օրինակ ուզում եք ճշտել Ալեն Սիմոնյանի իսկապես թքել է թե ոչ կամ թքել է քելու մեջ օրինակ անցակազմ կամ Արթուր Իրավունքների խախտում դա թե ոչ կամ Արթուր Հովանեսյանը որ սպառնում է լեզուն կտրել դա օրինակ անցակազմ պարունակում է կամ Իրավունքների խախտում պարունակում է թե ոչ դա եք ուզում ճշտել թե այլ բան Կարևոր հանգամանքներից մեկը ճշտելու ենթակայինն է թե արդյոք քրեական բալուտներ նախաձեռնված են թե ոչ այդ հարցելով քանի որ Հայաստանի Հանրապետությունում այլ ժամանակակից քաղաքակիրթ աշխարհում այլ գոյություն ունեն իրավական կոնկրետ մեխանիզմներ նաև իրավունքների պաշտպանության խնդիրների լուծման համար այո շատ կարևոր է հասկանալ արդյոք վարույթ նախաձեռնված է թե ոչ այդ հարցերով եւ այդ ինֆորմացիաները ստանալուց հետո բնականաբար մենք հնարավորություն ունենանք նաև իրավական ժամանակ անցել է դատախազությունից չեմ պահանջել պատասխանել թեև մամուլում հրապարակում եղավ որ գործ չի հարուցվելու կոնկրետ Արթուր Հովանեսյանի մասով հետաքրքիր է դուք դիմել եք դատախազին կարծում եմ դուք ընդ որում ամենահեշտ կապի միջոց ունեք ուղիղ նրանից ճշտելու օրինակ ինչ մտադրություն ունի դատախազությունը այս մասով Անկեղծ ասած սա այնքան ծանրաբեռնված են որ անցած հետ կապվելու իմ միջոցները այնքան էլ հեշտ չեն քա ծանրաբեռնվածության պատճառով բայց գործնական խնդիրները բնականաբար պետք է գործնական պրոֆեսիոնալ ճանապարհով իրենց լուծումները ստանան եւ նաեւ տեղեկատվությունը պետք է պրոֆեսիոնալ ոչ թե անձնական այլ պրոֆեսիոնալ մակարդակում աշխատանքային մակարդակում փոխանցվի այս պահի դրությամբ նորից եմ ասում ինֆորմացիաները տեղեկատվությունը կստացվի նոր դրանից հետո հասկանալով որ գործի շրջանակներում արկա է արդյոք օրինակ մարդու իրավունքների պաշտպանի մանդատ թե ոչ մանդատի արկայության պարագայում նոր մարդու իրավունքների պաշտպանը եւ նաեւ պաշտպանի աշխատակազմը որոշում կկայացնեն հարցերի վերաբերյալ կոնկրետ եզրահանգումները հրապարակայնացնելու հետ կապված ես քննադատեցին նաեւ նրա համար որ դուք չդատարեցրեցիք ձեր մասնակցությունը մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի այդ օրինակ նիստին, որտեղ հնչում էին բռնության կոչեր, ատելության խոսք եւ իրավապաշտպաններն ասում էին, որ իշխանական թեկնածուն պետք է ինքը նախաձեռնող լիներ, դատապարտել եւ իր չմասնակցելով իր բողոք արտահայտել եւ պահանջել, որ բնականոն ընթացք լինի, մթնոլորտ լինի, որտեղ մարդու իրավունքները կհարգվեն եւ նոր մասնակցեն։ Դուք ինչու որևէ ժեստ ցույց չտվեցիք այդ պահին։ Նախ նշեմ, որ դատապարտելուց առաջ օրինակ միգուցե հարց բարձրացվի, թե օրինակ ինչու չէին դատապարտում մինչ այդ իմ նկատմամբ հնչած վիրավորանքի, ակնհայտ անհարգալից վերաբերմունքի, բռնության կոչերի այդ թվում իմ նկատմամբ հնչած իրադարձություններին։ Ես իմ խոսքը չի վերաբերում բացառապես քաղաքական ուժերին եւ իմ խոսքը չի վերաբերում բացառապես մինիստրին, իմ խոսքը վերաբերում է ընդհանուր իրավիճակին։ Ես նույնիսկ իմ նկատմամբ հնչած դարձալ նորից կրկնում եմ բռնության կոչերի հետ կապված վիրավորանքի, բացահայտ անհարգալից վերաբերմունքի, տարածվող բամբասանքների եւ այլնի հետ կապված չեմ ընտրել պարզապես հակադարձելու մեթոդաբանություն, որովհետեւ կարծում եմ, որ դա ավելի շատ է գեներացնում այն երևույթները բացասական, որոնք ըստ էության արկա են, որովհետեւ անընդհատ այդ երևույթների վերաբերյալ խոսելով նույն դերահասների, նույն հասարակության շրջանում տարածվում է անընդհատ այդ ինֆորմացիան։ Ես ինձ թվում է իմ վարքագծով եմ նաև փորձում մարդկանց ցույց տալ, թե որն է ճիշտ տարբերակը ընդհանրապես հարաբերություններ կառուցելու, հանրային պաշտոնյա լինելու եւ մնացալ բոլոր հանգամանքների հետ կապված։ Հետևաբար այդ իրադարձությունների տեսանկյունից իմ ընդհանուր մեթոդաբանությունը, իմ ընդհանուր կերպարը մի փոքր այլ համակարգային մոտեցումներ է ենթադրում եւ ես պիտի անկեղծ լինեմ, ես հիմա նաեւ իմ այլ գերատեսչությունների գործընկերների հետ նախաձեռնում եմ հստակ ծրագրային քայլեր, աշխատանքներ, որովհետեւ մենք կարողանանք այդ մթնոլորտը Հայաստանում վերացնենք, քանի որ մի անգամ էլի շեշտեմ, դա ոչ թե ինչ-որ մի միջավայրին բնորոշ երևույթ է, դա գրեթե բոլոր միջավայրերին եւ բոլոր մարդկանց շփումներին բնորոշ երևույթ է։